Սիրելի ութանկայեր, բոհեմ ստեղծագործական խումբը սկսում է մի նախագիծ իր YouTube-յան ալիքով, որը որ կոչվում է բոհեմական զրույցներ։ Առաջին հաղորդումն ենք հիմա թողարկում ու իմ հյուրը ձեզ բոլորիդ քաչ հայտնի բոհեմ գրական երաժշտական խմբի հիմնադիր անդամ, հեղինակ կատարող Ռուբեն Քամալյանն է։ Հաղորդման շրջանակներում մենք ունենալու ենք պարբերաբար ամենատարբեր հյուրեր, մտավորականներ, արվեստի մշակույթի գործիչներ եւ մեր գերագույն խնդիրն է դուրս բերել գալի հաղթանակների կոնցեպտը։ Ռուբ ջան, ողջույն։ Ողջույն, ողջույն։ Սիրելի հայեր, ես վստահ եմ, որ այն հաղորդաշարը, որ սկսում ենք մենք, բոլոր այն ժամանակներում, երբ մենք բեմերից, տարբեր հարթակներից բարձրաձայնել ենք մեզ հուզող, մեզ համար կարևոր խնդիրները, մեզ համար կարևոր հարցերը, մեզ համար կարևոր ասպեկտները, բոլոր այդ հարցերը մենք իլերումն այս հաղորդաշարի կանենք, որովհետև բաներ կան, որ գուցե թե բաց է մնում բեմերից, այլ հարթակներից, այդ կլինի Facebook-յան հարթակները, մեզ հյուր են կանչում հաճախ հաղորդումները եւ այլն։ Այնպես որ մենք փորձենք նաև ոչ միայն հարցեր բարձրացնել, այլ կոնկրետ լուծումներ առաջարկել, ամեն մեկը ամեն մի հյուր իր մասով, ես այսօր կփորձեմ իմ մասով։ Ըստ էության մենք գոնե գիտենք, որ մեր խնդիրը միայն իրավիճակին այսպես դիագնոզ դնելը չէ, կամ դուրս բերելը խնդիրները, այլ գերազանցապես խնդիրներին լուծում առաջադրելը։ Եվ հիմա տևական ժամանակ ընդհանրապես խոսույթ կա ուր են մտավորականները։ Ես ուզում եմ մեր զրույցը հենց այս կետից, ելակետը վերցնենք, ուր են մտավորականները, խոսենք այդ մասին, և նաև նրանցից շատ շատերին երբեմն մենք կբերենք այստեղ, ոչ միայն ֆիզիկապես ցույց կտանք ուրեն, այլ նաև նրանց խոսքը և նրանց կողմից առաջադրվող լուծումները կհանրայնացնենք և կհանրահարճակենք։ Գուցե թե կարողանանք մի փոքր մենք էլ մեր մասով մի փոքր օգնել մեր հասարակությանը, մեր հայությանը դուրս գալ այս վերջին 3 տարվա պարտության սինդրոմից, այսպես ձևակերպենք։ Հիմա ուր է մեր մտավորականությունը։ Գորջան, նախքան հասկանալու համար, թե ուր է մտավորականությունը, մենք պետք է այս հետևյալ մի հարցին պատասխանենք. իսկ ովքեր են մտավորականները։ Այսինքն, իմ կարծիքով մենք այս դժվար ժամանակներում այնքան չարչերկել ենք բարեր, խոսույթներ, որոնք կամ արժե զրկվել են, կամ իրենց բուն իմաստով յետին պլան են մղվել։ Հայրենասիրություն։ Ժամանակին քիչ թե շատ մենք պատկերացում ունեինք դրա մասին, դա ինչ է։ Օրինակ, պետականություն, ժամանակին քիչ թե շատ ունեինք, մշակութակիր մարդիկ եւ այլն, եւ վերջին հաշվով մտավորականություն։ Ով է մտավորականը։ Արդյոք մտավորականը այն մարդն է, որ ինքն իրեն համարում է մտավոր գործի կցորդ, մտավոր գործ անող, բան անող մարդ։ Եվ արդյոք մտավորականը այն մարդն է, ով ոչ թե ինքն է իրեն համարում այդպիսին, այլ հանրույթը, ժողովուրդը, ազգը ընդհանրապես համարում է իրեն մտավորական մարդ։ Ես կներեսել եմ այստեղ մի այսպես երկրորդ եմ լրացում անեմ։ Մենք կարող ենք ընդհանրապես այսպես ֆորմուլյար դուրս բերել, մտավորականը նա է, ով իր գործունեության մեջ որոշակի առումով հասարակական կարծիք է ստեղծում, որովհետև այլ կերպ, այլ մոտեցմամբ ինչի պիտի ինչ որ մեկի խոսքը լինի քննարկելի կամ հանրային կամ ընդունելի, այդ լուծումն ինչի պիտի չակերտավոր պարտադիր լինի, որևէ արդյունք կապ չունի, եթե նա հանրային կարծիք մտնոլորտ չի ստեղծում։ Իսկ եթե ստեղծում է, այ հենց այստեղ է հարցը, ստեղծող մտավորականը ուր է։ Գորջան, ես հասկացա, բայց մի քիչ այդ կոնցեպտը տալու դժվարություններ կան գոնե ինձ համար։ Հիմա նա ինչի համար, որովհետև այս պահին արի սենց մի բան ընդունենք։ Հենց այս պահին, երբ ես ու դու զրուցում ենք իրար հետ, խրամատում կանգնած զինվորը, ցանկացած զինվոր, կապ չունի իր մտահորիզոնը, իր մասնագիտական որակները եւ այլն, մտավորական է թե ոչ։ Ինձ համար այո, եւ հետեւաբար մտավորական են բոլոր նրանք, ովքեր իրենց խրամատի մեջ են,
իրենց համապատասխան խրամատի մեջ եւ այդ խրամատը պահում են լավ կամ փորձում են գոնե այդպես անել։ Հետևաբար սահմանում գոնե այդպեսին ամեն մեկի համար գուցե թե յուրովի է, բայց ինձ համար խրամատում, ցանկացած խրամատում իր ասպարեզում կանգնած մարդը մտավորական է։ Շատ լավ։ Հիմա որոշակի ինչպես որ մենք ենք պատկերացնում, փորձեցինք այսպես դուրս բերել մտավորական եզրույթի կամ մտավորական ասվածի ով լինելը։ Հիմա հարց. Ինչ պիտի անի, որ չի անում, կամ ինչ-որ բան արդյոք պիտի անի, որ մենք հանրայնորեն դուրս գանք այս ապատիկ վիճակից, և ես առաջ անցնելով ասեմ, ընդհանրապես դու ինքդ գալիք հաղթանակների հասնելու կոնցեպտը ոնց ես տեսնում, որն է քո բանաձևը, հիմի չգիտեմ դու բոհեմից կխոսես, կխոսես անհատական գործունեությունից, խմբային գործունեությունից, գուցե մի նոր բան ասես, թե ինչ պիտի մենք էլի անենք, համագործակցենք ամենատարբեր մարդկանց հետ, մի խոսքով ինչպես պիտի մենք հասնենք գալիք հաղթանակ։ Արի այդ մտավորական եզրույթից անցում կատարենք և բերի զգալի մասը դնենք մշակութակիր մարդկանց վրա։ Լավ, համաձայն եմ։ Հասկանում ես, այստեղ մշակույթը բազմիմաստ եւ բազմաշերտ հասկացողություն։ Ու արվեստը չենք ընկալում մենք, էլի, եւ մշակույթը միջավելի լայն, լայն իմաստով։ Կապ չունի մշակութային ինչ ոլորտի մեջ ես դու պարտավոր ես, եթե մշակութակիր անձնավորություն ես քեզ համարում եւ մի քիչ ցավում ես եւ ուզում ես ինչ որ բան փոխել ըստ քեզ ճիշտ, դու պիտի դաշտը, այն դաշտը, որը քոնն է կամ քո, օրինակ, հա մենք վերցնենք կոնկրետ բոհեմի մասով կամ հեղինակ կատարողի կամ գուցե թե պոետի մասով, հա, դու պիտի դաշտը իրավունք չունես դատարկ թողելու, այն դաշտը, որը քոնն է, որովհետև ուզես թե չուզես, այն դաշտը, որը դատարկ է, լցվում է աղբով։ Եվ հետո հանկարծ մենք նստում բողոքում ենք, թե այս որտեղից եղավ, այս ռաբիզությունը, այս ինչը, որը դեգրադացրեց մեզ եւ այլն։ Այդ դաշտը մի թող ազատ, անընդհատ գործիր, և հետևաբար տեղ չի լինի դրա համար այլ օտարացին տարերի հայտնվելու համար։ Առաջարկում ես զբաղեցնել ներողություն, առաջարկում ես զբաղեցնել մարտնչող միջակցությունների տեղը, այսինքն լինել նախահարցակ ինչ-որ իմաստով։ Ինչ որ իմաստով, այո, եւ ես ոչ թե տենց, դու էլ լավ գիտես, մտածածին բաներ եմ ասում, այլ արի քննարկենք, հա, դիցուք ինչ է անում մեր խորագիրը, բոհեմական զրուցները, ինչ է անում բոհեմը իբրև խումբ, իբրև ստեղծագործական թիմ, ինչ է անում պատերազմից այս կողմ, մենք ողջ մեր էներգետիկան, ողջ մեր կարողություններն ու ռեսուրսները դրեցինք մի գաղափարի համար։ Եվ շարունակում ենք։ Եվ շարունակում ենք դնել, հա, հույս ունենանք, որ տևական եւ շարունակական կլինի մեր անցնելի գովին, բայց ինչ ենք անում մենք։ Մենք հասկացանք, որ մի տեսակ sense ապատիկ եւ պարտվողական դրամատրություններ էին տիրել ողջ մթնոլորտի մեջ, հա, մեր հանրույթի, եւ դրանով ոչ մի կերպ ոգի չէր կարողանալու պահել։ Այստեղ պետքա ես գիտես մի քիչ խորանամ ուրիշտեղ, ինչի մենք ոգուն հենց կպանք եւ զարկ տվեցինք, որովհետեւ մեզ բոլորի համար էլ թանկ հայ մարդ առաջնորդ Կարգին Նժդեհը հետևյալ խոսքն ունի, ես մի քանի առիթներով ասել եմ, ավելորդ չեմ համարում կրկնել, ասում է, երկիրը հայրենիքի աշխարհագրական զրահն է, հայրենիքը այդ երկրում ապրող եւ արարող ժողովրդի ոգին եւ նրա մշակույթը։ Նայ, երկու թեզա առաջ, երկու կոնկրետ մեխային լուծում է տալիս՝ ոգի եւ մշակույթ։ Ինչ անում ոգին։ Բացակայության դեպքում դադարում ես ապրելու ցանկություն ունենալ, շարունակելու ցանկություն ունենալ, իբրև հանրույթ, իբրև ազգություն, իբրև էթնոս եւ իբրև ամենակարևորը պետություն, եւ սա լինելու դեպքում ճիշտ հակառակը, եւ ինչ է անում մշակույթը, սնում է ոգին։ Հիմա մենք ինչով ենք զբաղված, մեր մշակույթով, մեր ստեղծածով, մեր պատկերացմամբ,
մենք սնում ենք ոգին։ Մենք այդ առաքելությունը վերցրեցինք, որ սնենք ոգին, որովհետև առանց դրա դա առաջին կոնցեպտն է, հա, գոնե նշդեհի մասով, իսկ մենք չեմ կարծում, թե որևէ մեկը կա, որտեղ, չգիտեմ, բանկ ունենա, այլա կարծիք կլինի, գոնե մենք տենց չենք, նշդեհի մասով առաջին մեխի վրա մենք սկսեցինք աշխատել, ոչ թե դրա համար, որ նշդեհն էր ասել, այլ որ մենք էլ ենք այդպես մտածում։ Եվ ինչ ստացվեց, գոնե այն բոլոր տարածքներում, որտեղ Բոհեմը իր ելույթները, իր ասելիքը, իր խոսքը, իր խնդիրները բարձրաձայնեց, առաջ բերեց և վերջում հավատացրեց, որ ժողովուրդ մենք, նախ և առաջ մենք տվեցինք ինչ, ով ենք մենք, մենք ինքնահայեցում տվեցինք մարդկանց սկզբում, ամբողջ այդ ժամուկես անոց ծրագրի մեջ, և վերջում ասացինք ինքնահայեցումից հետո, որ ոչինչ կորած չէ, բայց ինչու ոչինչ կորած չէ, որովհետև մենք այդ ֆունդամենտն ունենք, մենք այդ բոլոր ռեսուրսներն ունենք, որ ինքներս հավատանք մեր ասացին անելիքին, որ ոչինչ կորած չէ։ Հիմա մտավորականի մասով պարտադիր չի, որ դու բեմ ելնես, բեմից քո խոսքն ասես, դու կարող ես լինել ուղղակի գիտության աշխատող, կարող ես լինել, դու կարող ես լինել ուղղակի հավաքարար, բայց դու այնքան սիրով ու սրտանց անես քո գործը, որ այդ քո այդքան տարածքի մեջ դու մտավորական լինես, որ դու հասկանաս, որ եթե դա չանես, այդ քո երկրի այդ հատվածը խոզանոց լինելու։ Այսինքն, ինչ եմ ուզում ասել, վերջին հաշվով ոգին առաջնահերթությունը, այն ինչով մենք ենք զբաղվում և սնում ենք ոգին, այդ մշակույթն է։ Ռուբ ջան, հասկացանք, այսքանը դուրս բերեցինք, հասկացանք, բայց հեռացանք այն խոսույթից, այն դիսկուրսից, որ ծավալվում է հասարակության մեջ, նրանք այսպես այս խոսույթի մեջ լայն չեն վերցնում, որ հավաքարարի գործը լավանի, նույնիսկ հակադիր պնդումները կան, որ հիմա հավաքարարի գործ անելու ժամանակը չէ, հիմա էգզիստենցիալ խնդիր կա, գոյաբանական խնդիր կա, դադարեք ասելու, ամեն մեկը թող իր տեղում իր գործը լավ անի ու ամեն ինչ կհաջողենք։ Դու մշակութապես առաջարկում ես, ես էլ քո հետ, Բոհեմ ընդհանրապես, թիմ ընդհանրապես առաջարկում է մշակութապես երկարաժամկետ կոնցեպտ, երկարաժամկետ ծրագիր։ Ես իհարկե չհամաձայնել չեմ կարող, որ այո, մեր բոլոր խնդիրների հիմքում մշակույթն է առասարակ, որտեղ որ վթարվել է մշակույթը, որտեղ որ խզվել է մշակութային կապը, այնտեղ մենք բռնել ենք պարտությունների ուղին, ճանապարհը, ընդ որում երկար բազմադարյա մի ընթացքի մեջ ենք ես իմաստով, վատ իմաստով։ Հիմա մենք ինչ ենք առաջարկում, ես ուզում եմ դու ասես կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ լուծումները, եթե իհարկե մենք հիմա մի այսպես զրույց հաղորդման ընթացքում կարող ենք դուրս բերել, գաղտնիք չի, չէ՞ մեզ համար, որ մենք հիմա իսկապես հերթական անգամ, հերթական այսպես դարագլխին կամ դարեմուտին բախվել ենք նորից գոյաբանական խնդրի, մի բան, որ դու գիտես, որ ստանել չեմ կարողանում ես, գոյության համար մղվող պայքարը, գոյութենաբանական ես, եզրույթը տանել չեմ կարողանում, բայց դե փաստ է, որ այդպես է, դրա համար ինձ էլ մի քիչ խորտ ես բառնեմ, էգզիստենցիալ բառնեմ օգտագործում, որ անդադար գլխիս մեջ չթմկարվի գոյ կամ գոյաբանական կամ գոյութենաբանական պայքարը։ Ես ուզում եմ խոսքը տանել այնտեղ, որ մենք ասենք, որ մտավորականը միայն քիչ է, մշակույթի գործիչը միայն քիչ է և նաև քիչ է միայն ռազմիկը։ Ես ուզում եմ գոնե իմ պատկերացմամբ այսպես ֆորմուլյար լուծումը տանք, որ մեզ պետք է մտավորական ռազմիկը, այ այդ ո՞նց կերտենք, եթե իհարկե համաձայն ես։ Ուզենք թե չուզենք, քո խոսքը տանում է այնտեղ, որ մենք մեր խնդիրը համակարգային է։ Այո, համակարգային է, այսինքն եթե մենք բարդենք մեր խնդիրները միայն մշակույթի գործի վրա, միայն ռազմիկի վրա և այլն, չի լինելու ոչինչ, բայց նստել և սպասել, որ այդ խնդիրը համակարգային կլուծվի, գիտես ինձ մոտ նես տպավորություն է, որ այսօր հայտի խոսքը, հա, ինչպիսին ժողովուրդն է, ազգն է, այնպիսին իրա իշխանություններն են, չէ՞, որ նրա ծոցից են ելել կամ նա է ընտրել կամ մի խոսքով, յուրաքանչյուր ժողովուրդ արժանի իշխանություն։ Ես համաձայն չեմ գոնե այսօր այդ կոնցեպտի հետ,
ինչի համաձայն չեմ, որովհետև ես նկատում եմ լինելով, հա, տարբեր շերտերի հետ շփվելով, դուին մենք միասին, հա, գրեթե առօրյական շփում ունենալով ոչ իշխանական, իշխանականից ներքև օղակների հետ, մի տեսակ ինձ մոտ տպավորությունը, որ ներքին պահանջ կա մի բան անելու, ներքևներում պահանջ կա շարժվելու, ներքևներում նույնիսկ ինքնակազմակերպչական լիքը գործ է արվում, լիքը, այդ թվում նաև ռազմարվեստ ուսանելու լավ, իհարկե, իհարկե, ներողություն ներքև բառի համար կամ պայմանական բառի համար. Այն ինչ պահանջում այսօր ներքևը պայմանական, վերևը պատրաստ չի իրեն տալ դա. Այսինքն նստել եւ սպասել, որ խնդիրը համակարգային լուծվելու է, չեմ կարծում, որ այս պահին իրատեսական է եւ ճիշտ։ Մեր իշխանութ, մենք այս պահին իմ կարծիքով արժանի չենք մեր իշխանությանը եւ հակառակը, որովհետեւ մենք մի քիչ ավելի պահանջատեր ենք ներքևներում, իշխանությունը կարծես թե մի քիչ ավելի զբաղված է, չգիտեմ ինչերով, համենայն դեպքում ես քաղաքական այդքան բան հարցերով չէի ուզենա խորանալ։ Բոլորովին վերջերս մենք լորի էինք գնում միասին եւ հեռվից տեսանք մի հրաշալի տեղ, որտեղ կարելի է մի կտոր հաց ու պանիր ուտել։ Ինչքան մոտեցանք, այնքան տրամադրությունները սնգավ, ինչքան ավելի մոտեցանք, այնքան հասկացանք, որ այդտեղ մի կտոր հաց ու պանիր սկի խոզը իրան թույլ չի տա ուտել։ Ճիշտ է թե չէ։ Հիմա սա մեր էթնոսին հատուկ բան է, թե ոչ։ Ես ու դու պիտի հասկանանք, ֆիքսենք մեզ համար, սա մեր էթնոսին հատուկ բան չէ։ Հետևաբար, հաջորդիվ, երբ որ մենք առաջի քայլ, հա, դու ո՞նց ես տեսնում քո կարճաժամկետ պլանը։ Իմ կարճաժամկետ պլանը դեռևս ապաթիայի միջից, պարտվողական վիճակի միջից ժողովրդին հանելն է։ Հաջորդ պլանը, որ ժողովուրդ մենք սա չենք, այսինքն մի քիչ ավելի միջնաժամկետ պլանը, գուցե դարձենք, բայց սա չենք, այո, որովհետև հաջորդ իսկ, օրինակ, մենք արել ենք մի տարի շարունակ դեռ կորած չէ ոչինչ, հաջորդ տարին հարսանիք լեռներում, մյուսի անունը պայմանական կդնենք, մենք խոշ չենք, մենք խոշ չենք, եւ խնդիրը կբարձրացնենք հենց ստեղ, որովհետև բացի նրանից, որ այդ ամեն ինչի արդյունքում այդ զզվելի այդ բան չնկարագրենք էլ ինչ էր կատարվում խեղճ բնության հետ, որ տարածքում դա ուղղակի էկոլոգիական աղետ կարա բերի, բացի դրանից դա քո համար դեմքը հայելի է։ Այսինքն մենք գալու ենք, նախ ինքներս մենք հանգենք, հետո փորձենք հանրայնացնել կամ էլի հանրահռչակել մի ազգային դեմք դիմագից, որը մեզ գուցե կրկնում եմ դարձել ենք, բայց որը մեզ հարիր չէ, որը մենք չենք, այսինքն քաղաքակրթական ծիրին մեջ մենք մի քիչ դուրս ենք եկել մեր ազգային տեսակը։ Միանշանակ դու ինձ ճիշտ հասկացար, բայց առաջին հերթին այն սկզբից սկսելուց մտավորականը տանող իր հետևից տանող մարդը, արվեստագետը, չգիտեմ, մշակութային գործիչը պիտի նախ եւ առաջ հավատայեն ամեն ինչին, ինչ ինքը անում է կամ անելու է կամ ինչին ինքը հասնելու է։ Ու թեկուզ վերջնաժամկետ, միջնաժամկետ, չգիտեմ, պլաններում այդ հավատի համար ահռելի մեծ կամք ու ուժը պետք, եթե այդ չեղավ, գուցե թե ինքը մի հատ վերանայի ճանապարհ անցնի, թե չանցնի։ Հետևաբար կամ սխալ ճանապարհով պիտի տանի այն 10-20 կամ չգիտեմ բանակը, որը իր հետևից պիտի գնա, կամ պիտի ձախողի ճանապարհի որևէ կես հատվածում։ Ռուբ ջան, մեր զրույցի ես մասում այսպես էսթետիկական կամ մշակութային դաթար առնենք, ու ընդհանրապես բեմի օրենքն է, ինչ դրած է պիտի աշխատի, չէ՞, գոնե մի անգամ հիմի ես ուզում եմ այս ամբողջ մեր զրույցի տրամաբանության մեջ քո երկերից մի երկ, ոքե կոչող, ոքե շնչող, մի երկ կատարես եւ հետո գնանք զրույցի ավարտին։ Գորի սկզբանե մենք իբրև բուտաֆորիա ենք մտածել այս ամեն ինչը։ Ցանկացած բան պիտի կրակի, այո, պիտի կրակի։ Հիմա մենք քեզ շատ ծանոթ մի ստեղծագործություն կատարենք, որով մենք անցած ողջ տարին եզրափակել ենք մեր
ելույթները բոլոր մարզերում եւ սա շատ շատ ցնցությամբ է ընդունվել, նույնիսկ մարդիկ մտքի մեջ կրկնելով այս ֆրազը, որ կորած չէ ոչինչ, գնում էին տուն եւ մեզ այնքան բավարար եւ բավականություն էր պատճառում այդ, եւ հիմա նոր ենք սկսել արդեն հարսանիք լեռներումը եւ անպայման այդ ֆրազը, որ վաղվա հարսանիք լեռներում լինելու է, այդ ֆրազն են կրկնելով գնալու տուն եւ այսպես շարունակ, գիտես, դու այնքան սիրուն բան ասացիր, չպիտի լինի մի դուռ, մի հայ դուռ, որ մենք չծեցենք, ծեցած չլինենք եւ մեր խոսքը ասած չլինենք, անկախ ամեն ինչից, ռեսուրսներից եւ այլն։ Կարծում եմ հենց մտավորականի մասին կոնցեպտ ընդհանուր հասկացողությունը սա է, նա պիտի պատրաստ լինի ցանկացած հայ դուռ ծեցելու եւ իր հավատամքն ու ասելիքը հաղորդելու համար։ Դեռ կորած չէ ոչինչ։ Ուղիդես գոր, մեր բոլոր ստեղծագործությունները կամ գոնը ճնշող մեծամասնությունը իրենք իրենցով արդեն կոնցեպտ են, վերնագրով կլինի, ուղերձներով կլինի, ոնց կլինի, իրենք իրենցով արդեն կոնցեպտ են։ Ես համաձայն եմ, եթե լսողը, դիտողը մեծամիտ չի համարում ես։ Անշշունչ մի աղոտք է կարչել մեր դժգույն շուրթերին, ախ որքան ենք սիրում ենք պարտվել մեր ստեղծած ստերին, պարտությամբ ոչինչ չի ավարտվում, եթե ողջ է ոգին, ապտակից արթնություն է ծնվում, դեռ կորած չէ ոչինչ, դեռ կորած չէ ոչինչ, կյանքդ միշտ անեծքի է նման, երբ դժգոհ ես անվերջ, պատճառներն ու մեղքերն անիմաստ, չունեն սկիզբ, չունեն վերջ, հարցերիդ պատասխանն ընկած, հայելուտ դեմ անջինջ, ավարտի մեջ նոր սկիզբ կա թաղված, դեռ կորած չէ ոչինչ, դեռ կորած չէ ոչինչ, հարվածներն են հաճախ սաստկանում, երբ ընկել ես արդեն, ուսերիդ բեռն է միշտ ծանրանում, երբ ծնկել ես անզեն, բայց հիշիր, որ հրաշքն է ծնվում, երբ հնարն է չնչին, հաղթանակդ հավատն է սնում, դեռ կորած չէ ոչինչ, դեռ կորած չէ ոչինչ, դու չունես աղոթքի ժամանակ, երբ տաճարն է փլվում, երբ սկսվել է մի պիղ սխրախճանք քո հույսի մատուռում, բայց խավարը հաստատ կծրվի ճրակով մի վերջին, աղոթքի պես դարձյալ կհնչի, դեռ կորած չէ ոչինչ, դեռ կորած չէ ոչինչ, կարող ես օգնել, դեռ կորած չէ ոչինչ, դեռ կորած չէ ոչինչ։ Շնորհակալ եմ, ընկերս, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Մինչև դու կիթառը վերադարձնես ելման դիրք, ես ձևակերպեմ մեր զրույցի թերևս այսպես կախման կետերով վերջին հարցը, ու հարց զրույցի թեման, այսպես ասած, փորձենք սրանով ամփոփել արդեն։ Ռուբ ջան, ուզում եմ
նպատակներից մեկը մեր զրույցների սահմանենք, ով էլ որ քո փոխարեն կլինի հյուրը, անպայման խոսենք պայքարի գիտակցության մասին. Եթե չկա այդ պայքարի գիտակցումը լոկալ դիրքերում, երևի թե որևէ խնդիր չի լուծվի, լոկալ տեղերում երևի թե որևէ խնդիր չի լուծվի. Ես գուցե մի քիչ սխալ եմ ձևակերպում, այսինքն պայքարը չպիտի տեղայնացնել, լոկալացնել և չպիտի անհատականացնել նաև. Այս գաղափարը պիտի վարակի նման ամենադրական իմաստով, վարակի նման տարածել մեր հայ իրականության մեջ. Պայքարը իմ խորին համոզմամբ ենթադրում է մեկ քայլ առաջ, երկու քայլ առաջ, գնալով կատարելագործվելու միտված մի պրոցես. Այսինքն մենք պայքարի արդյունքում ոչ թե միայն մեր գոյը պիտի պահենք և թույլ տրվի այսպես մի հակաէսթետիկ արտահայտություն անելա, քարշ տալ մեր գոյը այս պատմության կերմաններում, այլ ես խորապես միտում ունեմ այդ պայքարի գիտակցումը տանել էլ ավելի այսպես քաղաքակրթական նոր բարձունքներ գրավելու, նվաճելու, գուցե թե ազատագրելու այդ բարձունքները, որը ինչ որ ժամանակ կամ խլվել է մեզնից, կամ մենք ենք նվիրաբերել ցավի սիրտ, խոսենք պայքարի մասին։ Քո վերջին նախադասությունը ուղիղ իմաստով կպավեն ամեն ինչին, ինչ ես այս պահին հենց մտածում էի քո հարցադրման ընթացքում։ Գորջան, ինչ է պետք պայքարի համար։ Պայքարի համար պետք է ոգեղենություն, կամք, ուժ, հավատ և ռացիոնալ մտածողություն, ես չշրջանցեմ, էլի անպայման։ Հիմա չէ, և ամենակարևորը ռացիոնալ մտածողություն, բայց պետք է հասկանալ, ինչի շուրջ ենք համախմբվում և ինչի հանդեպ ու հանուն ենք մենք այդ պայքարը մղում։ Գոր, գիտես, դարեր շարունակ մեզ համար հայրենիք ասվածը եղել է երազային ինչ-որ մի հատ պատկեր։ Մենք համենայն դեպս գոնե մտավորական, ինչ-որ ինտելեկտուալ մասը միշտ պայքար է մղել նրա համար, որ այդ հայրենիքի որևէ մի կտորի վրա պետականություն, պետություն ստեղծի ինչի համար, որովհետև էդ է քո անձնագիրը հիմնական, քո էթնոսի լինելիության տեղը և վերջին հաշվով այդ ազգի տունը դա է։ Այն ինչ մենք կամ գուցե թե վերջին դարերում մեր մեջ սերմանել են, որ մերը միայն պիտի լինի երազային հայրենիքը, կորուսյալ աշխարհը և այլն, արդյոք էս է ճիշտը և էս է մեր էթնոսի կարողության մաքսիմալ նիշը։ Ես տենց չեմ համարում, մեկ, և իմ լուծումը հետևյալն է։ Գիտես, մեզ պետություն է տրվել, և մենք խառնվել ենք իրար ու չգիտենք դրա հետ ինչ անենք։ Եզրույթների հետ ներողություն, էլ հիշ ինչ պիտի ասես, եզրույթների հետ մեր շատ կոնկրետ աշխատենք, տրվել է, մենք չենք նվաճել։ Նայած երբ, եթե վերջին, մենք խոսում ենք, եթե վերջին 90, այո, մենք խոսում ենք վերջին, այս պետության մասին է խոսքը, մենք այն հանենք, հա, Արցախյան հիմնախնդիրը, որի պատճառով պարզ է այդտեղ ինչքան արունթափվեց եւ այլն, բայց դա պետություն ձեռք բերելու համար չէ, վերջին հաշվով ակամա փլվեց մի հսկայական տեղություն, կայսրություն, որի արդյունքում դու ուզեիր թե չուզեիր միամիտ բաղձալի, պիտի անկախանա, այո, բաղձալի արդեն դարեր շարունակ բաղձալի մարդիկ, ովքեր տքնել, բան տենց Նալբանդյանի պես մեկը ամբողջ կյանքը նվիրեց այդ ազատություն գոչ չելուն և այլն, և հանկարծ դու ձեռք ես բերում այդ ազատությունը, բնականաբար քաոս է, բնականաբար դու չգիտես, բա ինչ պիտի անես հիմա։ Հիմա ինչ եմ ես առաջարկում, մեր ամբողջ ներուժը, ռեսուրսը, մեր ամբողջ, նու իմ ու քո, հա, ես ուրիշտենի կողմից չեմ կարող ասել, բայց գոնե բոհեմի մասշտաբով կարող եմ ասել, ներդնել հանուն այս փոքրիկ կտորի զարգացման, բարգավաճման, հավատի, վերանորոգման, միչև մենք այդքանը չանենք, մենք հայտ չենք կարող ներկայացնել ավելի լայն, ավելի մեծ, ավելի ինչ-որ տենց երազային պատկերների ձեռք բերելու համար, չենք կարող։ Սա իմ տեսլականը, բառը չեմ սիրում, բայց
ես պայն տեղին։ Ռուբ ջան, շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար։ Այս պայքարի, այսպես ասած, նոտայով էլ մեր այսօրվա զրույցը ամփոփենք եւ գիտես, ես հավատում եմ, որ եւ ընդհանրապես աքսիոմատիկ է, որևէ պայքար հնարավոր չի հաջողության կամ հանգման չգա, մանավանդ որ մեզ գաղափարակից գաղափարական ընկերներ կան աջակցումն ու պատահական չէ, որ մենք մետրո թատրոնի բեմում ենք, բոհեմական զրույցներ ենք արում ու այսպես առիթը չկորցնելով, պատեհ առիթը, ես ուզում եմ մեր բոլոր ընկերներին, ի մասնավորի մետրո թատրոնին, հանձին տնորեն մեր ընկեր Կարենի Միրակյան, շնորհակալություն հայտնել, որ բոլոր հարցերում մեր կողքին են եւ երևի թե խոստանանք հանդիսատեսին, մեզ լսողներին, մեզ հետևորդներին, որ մեր զրույցները կլինեն բոհեմական զրույցները, կլինեն շարունակական։ Բոհեմի հարգելի հետևորդներ, նկատի ունեմ թե խմբի, թե արդեն YouTube-յան ալիքի, շնորհակալ ենք դիտման համար, ես խոստանում եմ, ավելի ճիշտ Բոհեմ ստեղծագործական թիմը խոստանում է, որ մեր զրույցները կլինեն շարունակական եւ ըստ ձեր արձագանքների մենք կհասկանանք, որքանով եք դուք մեզ ընդունում այս ձևաչափում։ Շնորհակալ եմ, միշտ նոր հանդիպում, նորից նույն տեղում։ Դե տուր ինձ ձեռքը, խելար մարդիկ չեն հանձնվում, երկինքն ամբերն են գրոհը, արևի դեմ ելել մարդիկ